Գոհ է արդյոք Հայաստանի Հանրապետության քաղաքացին ազգային ժողովի արտահերտ ընտրություններից, որոնք միջազգային և տեղական դիտորդների կողմից աննախադեպ դրական գնահատական են ստացել։ Վերջապես այս երկրում լավ ընտրություն է եղավ, որ կեղծած չէր, մարդկանց կամքներ, ով ուզում է ընտրվել, բայց նորմալ ընտրություն եղավ։ Իմ նախընտրած քաղաքական ուժը անցել է և ես շատ ուրախ եմ դրա համար, որոնք որ հիմական իմ ցանկալի ուժերն էին հենց։ Դուք գոհ եք ընտրությունների արդյունքներից։ Կարելի ասել, հա։ Կոնկրետ այս կնոջը նման տատանվող գնահատականի առիթ տալիս է 70%-ից ավելի քվե հավաքած իմ քայլի դաշինքի ընտրական ցուցակը։ Երբ որ նայում եմ իմ քայլի ցուցակը, ահագին մարդիկ կան, որ ես ճանաչում եմ ու խիստ կասկածում եմ, որ նրանք կարողանան օրենքներ գրել։ Ընտրական գործընթացին մասնակցող ուժեր կային, որոնց ընտրողը կուզենար տեսնել խորհրդարանում, բացի շեմը հաղթահարած 3 ուժերից։ Ես կուզեի Արամն էլ մտներ, դե չեղավ, չստացվեց։ Ցանկալի կլներ, որ ավելի շատ տարբեր ուժեր լինեին խորհրդարանում, օրինակ Դաշնակցություն, Սասնա Ծռեր, Մենքը, ցանկալի կլներ։ Իսկ այս պարագայում ընդդիմության դերում եք տեսնում։ Ընդդիմության դժվարանում եմ ասել, ամենայն հավանականությամբ պետք է լինի Լուսավոր Հայաստան և Բարգավաճ Հայաստան, թե չէ շատ մոնոտոն կլինի, որը լավ չի։ Լավ կլներ, որ Սասնա Ծռերներ լիներ, որպեսզի հակազդող մի քիչ կոնե ուժ լիներ։ Քաղաքացիների ակնկալիքները մեծ են Նիկոլ Փաշինյանի կառավարությունից, հատկապես նոր խորհրդարանի ձևավորումից հետո։ Ճիշտ է կլինի ասեմ, որ ոչ թե խորհրդարանից ունեմ ակնկալիքներ, այլ կառավարությունից, որ կարողանա ճիշտ գործողություններ ձեռնարկի ժողովրդի վիճակը լավացնելու համար։ Մարզերում բնակիչների սպասումներն ավելի մեծ են, հաշվի առնելով նաև նրանց սոցիալական դրությունը։ Ես լավը սպասելու եմ եկել, որ հույս ունենամ, հույս ունեմ այսինքն, որ այս երկիրը նորմալ վիճակում կլինի։ Աշխատատեղ բացի ժողովրդն աշխատի, այդքանը հերիք է։ Մի քիչ էլ քիչ այդ կարգու կանոնը ավելի լավնանա։ Այն շատ փողերից է դերբերեն, որ պահած կա է, ետ բերեն։ Իսկ ահա Աքորի բնակիչ Ռաֆիկ Սիմոնյանը վստահաբար կարող է պնդել, որ իշխանությունները ոչինչ չեն կարողանել առանց քաղաքացու։ Մեր լավնովատը մենք ենք ձգում, թագավորը մերտեղ պատասխան չի տալու։ Մենք պետք է մեր հայ ժողովրդի կյանքը լավնացնենք, արտագաղթը վերջացնենք, մեր հայրենակիցները գան ու սկսենք թագավորի նման ապրել։ Նրանք հիշեցնում են, որ ապրիլյան հեղափոխությունը տեղի ունեցավ միայն ու միայն քաղաքացու կամքով և օժանդակությամբ։